Բարև ձեզ, որ լրատվական ծրագիրը սկսում է աշխատանքը հանրայնի ուղիղ եթերում։ Դեկտեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր տրամաչափի հրաձգային և դիպուկահարձինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է ավելի քան 40 անգամ, հայկական դիրքերի ուղղությամբ արձակելով շուրջ 800 կրակոց։ Արևելյան Մարտուն ուղղությամբ ադրբեջանական զինուժը 2 արկ արձակել է ձեռքի հակատանկային 4 սարկել հաստոցավոր ավտոմատ նռնականետերից։ Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները հակառակորդի նախահարձակ գործողությունը ներին պատասխանել են խիստ անհրաժեշտության դեպքում և շփման գծի ողջ երկայնքով վստահորեն իրականացրել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Արցախում այսօր տոն է, ուղիղ 25 տարի առաջ տեղի ունեցել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական անկախության մասին հանրաքվեն, իսկ 10 տարի առաջ համաժողովրդական հանրաքվեի միջոցով ընդունվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրությունը։ Արցախի մայրօրենքն ընդունվել է մեծ ոգևորությամբ։ Ընտրական իրավունք ունեցող 90,077 քաղաքացիներից 78,389-ը մասնակցել է հանրաքվեին։ Մասնակցության ակտիվությունը կազմել է 87%։ Սահմանադրության ընդունումը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հասարակական քաղաքական կյանքի ամենակարևոր իրադարձություններից է։ Դեռևս միջազգային ճանաչում չստացած Հանրապետության հիմնական օրենքը իրավական ձևակերպում տվեց հասարակական քաղաքական կյանքի բոլոր բնագավառներին, սահմանեց ԼՂ քաղաքացիների իրավունքները, ազատություններն ու պարտականությունները։ Սահմանադրության հենց առաջին հոդվածը ազդարարում է, որ ԼՂՀ-ն ինքնիշխան ժողովրդավարական իրավական պետություն է, այստեղ սահմանվում են պետական կառավարման և տեղական ինքնակառավարման սկզբունքները, գործադիր, օրենսդիր և դատական իշխանությունների գործնեության ոլորտները և այլն։ ԼՂՀ սահմանադրությունը ըստ էության ամրագրեց հայկական երկրորդ հանրապետության կայացման իրավական փաստը։ ԼՂ պետական անկախության մասին հանրաքվեի և սահմանադրության օրվա արթիվ շնորհավորական ուղերձ է ըղել նախագահ Բակո Սահակյանը։ Ուղերձում ասված է. «Սիրելի արցախցիներ, Հանրապետության իշխանությունների և անձամբ իմ անունից ի սրտե շնորհավորում եմ ձեզ ԼՂ պետական անկախության մասին հանրաքվեի և սահմանադրության օրվա արթիվ, տոն, որը կրկնակի թանկ ու հիշարժան է մեր ժողովրդի համար. 1991 թվականին մենք իրականություն դարձրինք մեր պապերի նվիրականի խցերն ու ձգտումները, հրճակելով պետական անկախություն և հաստատակամորեն ընդանալով ժողովրդավարական պետություն կառուցելու ճանապարով. Այդ ճանապարին ունեցանք անդառնալի կորուստներ, հաղթահարեցինք մեծ դժվարություններ ու փորձություններ և շնորհիվ մեր ժողովրդի աներեր կամքի ու անսասան ոգու կարողացանք միասնաբար արձանագրելով կարևորագույն հաղթանակներ, տեր կանգնելով մեր հող ու ջրին, մեր ներկային ու ապագային, որն անպայման կլինի պայծառ ու լուսավոր. Մենք այլ ճանապարհ չգիտենք. 2006 թվականին համաժողովրդական հանրաքվեի միջոցով ընդունվեց մեր երկրի առաջին սահմանադրությունը։ Այն դարձավ ազատ, անկախ, հզոր պետություն կառուցելու մեր կամարտահայտության ևս մեկ վկայությունը, փաստեց մեր հավատարմությունը ժողովրդավարության սկզբունքներին և համամարտկային արժեքներին։ Անգնահատելի է մայրօրենքի դերակատարությունն Արցախի նորագույն պատմության մեջ։ Թանկագին հայրենակիցներ, մեկ անգամ ևս շնորհավորում եմ բոլորիդ պետական այս կարևորագույն տոնի կապակցությամբ և մաղթում խաղաղություն ու բարօրություն ձեր ընտանիքներին և Արցախի Հանրապետությանը, ասված է նախագահ Բակո Սահակյանի շնորհավորական ուղերձում։ ԼՂ սահմանադրության օրվա կապակցությամբ ԱՌՊՀ իրավունքի ամբիոնի մի խումբ դասախոսների և իրավագիտության բաժնի մագիստրանտների մասնակցությամբ սեմինարներ են կազմակերպվել Ստեփանակերտի համար 3 միջնակարգ դպրոցում։ ԱՌՊՀ-ի կողմից այս նախաձեռնությունն ավանդույթի է վերածվել։ Արդեն 6-րդ տարին է մայրօրենքի օրվա կապակցությամբ դասախոսությամբ հանդես են գալիս մայրաքաղաքի տարբեր կրթօջախներում։ Ինչպիսի տեղու դեր ունի սահմանադրությունը ժողովրդավարության ուղին ընտրած Արցախի Հանրապետության հասարակական քաղաքական կյանքում և սահմանադրության կարևորության գիտակցումը որպես քաղաքացիական հասարակության կայացման ու զարգացման հիմնակար։ Հենց այս հարցերի շուրջ Արցախի պետական համալսարանի իրավունքի ամբիոնի դասախոսների և իրավագիտության բաժնի մագիստրանտների հանդիպումը դպրոցականների հետ։ Ինչ է սահմանադրությունը իրենից ներկայացնում, ինչպիսի գլուխներ են նախատեսված սահմանադրությամբ, ինչպիսի սահմանադրությամբ ամրագրված իրավունքներ, ազատություններ, պարտականություններ,
կարծում եմ, որ յուրաքանչյուր երեխա հետագայում իհարկե պետության քաղաքացի, նա պարտավոր է իմանալ, թե ինչ իրավունքներ եւ ազատություններ ունի եւ ինչ պարտականություններ է սահմանված սահմանադրությամբ։ Եվ դա կազմի հետագայում նաեւ նրանց իրավագիտակցական մակարդակի վրա, որպես անձ, որպես մասնագետ կայանալու հարցում։ Արցախի պետական համալսարանի իրավագիտության բաժնի առաջին կուրսի մագիստրանտ Մարիամ Սողոմոնյանի համար սա նաև փորձուսուցում է։ Ունեցած գիտելիքը փոխանցելով աշակերտներին հմտանում է, ինչն էլ իհարկե անհրաժեշտ կլինի իր ապագա գործնեայության ընթացքում, չնայած Գրիբոյեդովի անվան համար 3 դպրոցը ռուսական թեկումով է, այդուհանդերձ հանգամանքը սեմինարը հայերենով անցկացնելուն խոչընդոտ չէ։ Չնայած թեկումը երեխաների ռուսական է, դպրոցը ռուսական, սակայն մենք հայերենով նույնպես կարողացանք շատ լավ իրար հասկանալ, քանի որ նրանք զուգահեռ նաև անցնում են հայերեն լեզու։ Ճիշտ է, խորությամբ այդքան նրանք չեն կարող հասկանալ, սակայն սահմանադրության կարևորությունը կարողանում ենք նրանց բացատրել, հիմնական օրենք լինելու կարևորությունը։ Այսպիսի հանդիպումները նախ եւ առաջ նպատակ ունեն բարձրացնելու հասարակության իրավագիտակցության մակարդակը, ապա նաեւ մտած սերնդի ներկայացնելու սահմանադրության դերն ու նշանակությունը, ընդգծում են կազմակերպիչները։ Նախապատրաստվել են այնպես, որ մատուցվող թեմաները հետաքրքիրում աչքելի լինեն դպրոցականներին։ Մեր առջև նստած են երեխաներ, դպրոցականներ, որոնք իհարկե չունեն բարձրագույն կրթություն, ինչպես ուսանողները ծանոթանում են սահմանադրական այդ բոլոր իրավական ակտերին եւ այլն, նրանք չեն կարող ընկալել այնպես, ինչպես կա։ Դրա համար էլ մատչելի, հասկանալի լեզվով, հեշտ բառերով ամեն ինչ հաշվի է առնվել։ Թեմաները ընտրված են այնպես, որպեսզի երեխաները մեծ հետաքրքրությամբ եւ ուշադրությամբ հետևեն, ինչպես նաեւ նրանց հետաքրքրող հարցեր առաջադրվեն։ Հիմնականում թեմաների կոնկրետացումը իրականացրել ենք մարդու իրավունքների եւ ազատությունների վրա, որոնք համագրված են մեր սահմանադրությամբ։ Աշակերտների մագիստրանտները ներկայացնում են օրենքի անհրաժեշտությունն ու կարևորությունը, մարդու հիմնարար իրավունքներն ու ազատությունները, իշխանության համակարգում անձնակենտրոն համակարգից դեպի հավասարակշռված զսպումների եւ հակակշիռ մեխանիզմների բազմակողմ համակարգի անցումը, տեղական ինքնակառավարման մակարդակում առկա փոփոխությունները եւ այլն։ Մենք շատ էին բացատրում սահմանադրության մասին, բայց ռուսերեն, այսօր մենք շատ բան իմացանք հայերեն, ժողովրդի կյանքի եւ ապրելու իրավունքի մասին։ Մենք հասկացանք ավելի խոր ինչ է սահմանադրությունը եւ մեզ ավելի շատ հետաքրքրում էր մարդու իրավունքները եւ այդ իրավունքների պաշտպանությունը։ Բանախոսները պատասխանել են նաև աշակերտների կողմից առաջադրված հարցերին, որոնք վերաբերում էին ոչ միայն գործող սահմանադրությանը, այլև սահմանադրության նոր նախագծին, ընդհանրություններին եւ տարբերություններին։ Շփումը անմիջական է, երեխաները շատ հետաքրքիր հարցեր են իմիջիայլ ոց առաջադրել միջև այս, ինչպես նաև քաղաքական դաշտից են հարցեր հնչել, ով կարող է դառնալ հանրապետության նախագահ, ինչպես ցենսեր են անհրաժեշտ դրա համար եւ այլն։ Իսկ հետաքրքրություն կա։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր։ Այս ժամի համար նախատեսել ենք այսքանը, հետևեք իրադարձությունների զարգացմանը ժամը 20-ին, մինչ այդ ժամը։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամածություն, առավելապես առանց ստեղումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագության բարեմտի անգամի, օդի ջերմաստիճանը գիշերը 1 աստիճան ցրտից 4 աստիճան տաքություն, ցերեկը 3-ից 7 աստիճան տաքություն։